Երկչուհի Անգելինա Գասպարյանը նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի դուստրն է։ Վերջինս անդրադարձել է իր քրոջ դեմ հարուցված քրեական գործին, ընդգծելով, որ տեղեկությունները կեղծ են։ Նա մասնավորապես գրել է. «Առհասարակ մեկ-մեկնես ծիծաղալու և աբսուրդ բաներ են գրում, որոնց մի հավատացեք, ինձ հետ կապված տեղեկությունների 90%-ը սխալ են, ու իմ հետևորդները գիտեն դրա մասին. Միակ մարդը, որ կարող է իմ կյանքի վերաբերյալ որևէ բան հայտարարել, ես եմ. Չար մարդկանց ասածներին ուշադրություն մի դարձրեք, ես միշտ ծիծաղում եմ իրենց վրա. Ես հասկանում եմ, որ վառված մարդիկ հիմա շատ են, և փորձում եմ վատություն անել, բայց շտապում եմ ձեզ տեղեկացնել, իմ կյանքում ամեն ինչ լավ է, ինչպես միշտ գրել է երգչուհին»։ Անդրադառնալով ընտանիքի մասին լուրերին, նա ընդգծել է, որ ընտանիքի հետ կապված ապատեղեկատվությունների պետք չի հավատալ։ «Առհասարակ իմ ընտանիքի հետ կապված շատ սուտ բաներ են գրում, չհավատակ, եթե մի բան նեց չլիներ, դուք կզգայիք իմ սթորիներից, քանի որ ես բավականին ակտիվ եմ»։ Նշենք, որ ըստ գլխավոր դատախազության, ոստիկանության պետի պաշտոնը զբաղեցրած Գասպարյանի դուստրը 2011-ից 2018 թվականներին։ Ոստիկանությունում նշանակվել է պաշտոնը 2015 թվականից, ստացել ոստիկանության փոխգնդապետի կոչում, ապա իր զեկուցակրի հիմա վրա 2018 թվականին ազատվել ծառայությունից։ Իսկ պաշտոնի նշանակելուց հետո միջև պաշտոնավարման դադարեցումով դատախազության փոխանցումը առհասարակ ծառայության չի ներկայացել։ Ծառայողական պարտականությունները չի կատարել։ Վերնշված ժամանակահատվածում որպես աշխատավարձ, պարգևատրումներ, արձակուրդային գումարներ հաստատի վճարվել է 8.838.000 դրամ։ Վերջինս էլ աշխատանքի չհաջողելով և ծառայողական պարտականությունները հաստատի չկատարելով ստացել և կանխիկացրել է իրեն տրամադրված գումարները, որոնք իր ճշտորագրությամբ հաստատել է ոստիկանության զորքերին հրամանատար Լևոն Երանոսյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։